Ողջույն, սիրելի երեխաներ։ Մեր հեքիաթի ժամը սկսվեց, եւ ինչպես խոստացել էի, այս անգամ եւս ընթերցելու եմ ձեզ համար շատ հետաքրքիր հեքիաթ։ Ուսուցողական հեքիաթներ գրքից։ Եվ այսպես թագավորի որդու առաջին դասերը։ Թագավորը մի տղա է ունենում, որին աչքի լույսի պես սիրում է։ Երբ տղան մի քիչ մեծանում է, թագավորը կանչում է քաղաքի ամենաիմաստուն մարդուն և ասում. «Վարպետ, սա իմ միակ տղան է. Ինձանից հետո նա է թագավորելու, քեզ եմ հանձնում. Այնպիսի ուսում պետք է տաս, որ լավ մարդ դառնա, ողորմած և արդար թագավոր լինի»։ «Լավ», ասում է իմաստունը։ Մի օր տղան գնում է վարպետ ուսուցչի մոտ։ Ուսուցիչը հացը վերցնում է նրա ձեռքից, ամբողջ օրը քաղցած պահում, երեկոյան ուղարկում տուն։ Տղան սովից թուլացած գալիս է տուն, հորը պատմում, թե հացն առավ ձեռքիցս, ոչ մի բան էլ չսովորեցրեց։ Թագավորն ինքն իրեն ասում է. «Տեսնես ինչ է պատահել»։ Հաջորդ օրը տղան գնում է ուսուցչի մոտ։ Ուսուցիչը տղային գցում է մի մութ սենյակ, դուռը փակում, ամբողջ օրը տղային պահում է մութ սենյակում, երեկոյան բացում է դուռը և տղային տուն ուղարկում։ Տղան գալիս է տուն, թագավոր հորը պատմում, որ ամբողջ օրը ինքը մութ սենյակում փակված է եղել։ Հայրն ասում է. «Գուցե մի մեղք ես գործել»։ «Ոչինչ չեմ արել, հենց մտա, բռնեց, փակեց»,  պատասխանում է տղան։ «Վնաս չունի, ես կկանչեմ, կզգուշացնեմ»։ Երրորդ օրը, երբ տղան մտնում է ուսուցչի տուն, սա բռնում է տղային ու մի լավ ծեցում։ Տղան լաց լինելով վերադառնում է հոր մոտ։ «Այլևս նրա մոտ չեմ գնա», հայտարարում է նա։ Թագավորը բարկանում է և հրամայում. «Կանչեք այդ մարդուն»։ «Վարպետ, առաջին օրը քաղցած թողեցիր, երկրորդ օրը բանտարկեցիր, երրորդ օրը ծեցեցիր, ասա տեսնեմ, նրա մեղքն ի՞նչ է»։ «Թագավորն ապրած կենա, նա ոչ մի մեղք չունի»,  պատասխանում է վարպետ ուսուցիչը։ «Հապա ինչու ես տղայիս չարչարում»,  հարցնում է թագավորը։ «Ես նրան քեզ հանձնեցի, որ կրթություն տաս»։ «Թագավորն ապրած կենա», ասում է վարպետ ուսուցիչը։ «Ես նրան սովորեցրի այն, ինչ իրեն ամենից առաջ հարկավոր է. նա ինչպես կկարողանա ողորմած և արդար լինել, եթե այդ ամեն իր վրա չզգա. Եթե մեկը գա ասի, ես անոթի եմ, ողորմություն տուր, մյուսն ասի, ինձ անմեղ տեղը բանտարկել են, երրորդն ասի, ինձ իզուր տեղը ծեծել են, նա ինչպես պետք է հասկանա, անոթություն ինչ է, բանտն ինչ է, ծեծն ինչ է»։ Սա է թագավորի տղայի առաջին դասը, իսկ սրանից հետո թող ուսում ստանա։ Ահա թագավորի տղայի առաջին դասը, որը կարծում եմ հրաշալի դաս է նաև յուրաքանչյուրիս համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ, և ինչպես միշտ ձեզ համար կընթերցեմ մեկ ուրիշ հետաքրքիր հեքիաթ։ Հաջողություն։